բան չէ, միշտ, միշտ, որովհետև դա է, որ սնում է մարդու ինտելեկտը, դա է, որ մտահորիզոնը լայնացնում և դա է, որ տալիս է տեսլականները, այդ թվում քաղաքական։ Եվ կուզեի նաև հետաքրքիր է ձեզ տեսնել միասին միջոցառմանը, միասին ձեր մասին տարբեր այսպես խոսակցություններ կային նաև լրատվամիջոցներում, ասեղոսներ էին տարածվել, կարող ենք արդեն հաստատել։ Բայց կարծեմ այսօրվա բուն իրադարձությունը Ոսկե ծիրանն է, Ոսկե ծիրան փառատոնը, 13-րդ փառատոնը, որը մեր մշակութային կյանքում այսպես նշանային երևույթներից մեկն է, և ես կարծում եմ այն մշակութային հայտը, որով Հայաստանը ներկայանում է համաշխարհային մշակութային լրահոսում, ինչի համար մենք հպարտ ենք։ Մենք երկուսս էլ իբրև քաղաքական գործիչներ չէինք կարող և հասարակական գործիչներ, պարզապես իբրև քաղաքացիներ չէինք կարող անտարբեր լինել, մշտապես մասնակից ենք եղել փառատոնին, լավ սպասումներով, իսկ մեր միությունը այլևս պաշտոնական է, կարող եք հանգիստ շունչ քաշել։ Եվ եւս մեկ հարց է, դուք Քուվեյթում Հայաստանի դեսպան նշանակվեցիք և այստեղ եք, և Սպասում եմ գործողմանը, որը մոտ ժամանակներս, մոտակա օրերս կլինի, որովհետև Քուվեյթի դեսպանը նոր է վերադարձել, նախկին դեսպանը նոր է վերադարձել Հայաստան, դրան պետք է հաջորդի որոշ ժամանակաշրջան, որ ես մեկնեմ։ Ինչ եք պատրաստվում այնտեղ անել, մի երկու բառով, հա, առաջնային խնդիրները տեղի են Իհարկե, իհարկե, պետք է ըստ ամենայնի ամրացնեմ կապերը Հայաստանի և Քուվեյթի, ամենից առաջ տնտեսական ոլորտում, որովհետև մենք առանձնակի քաղաքական խնդիրներ չունենք Քուվեյթի հետ, պետք է փորձեմ ավելի լավ ներկայացնեմ իմ երկիրը, դրանից բխող բոլոր հետևանքներով, ինվեստիցիոն, տնտեսական կապերի և այլն։